Այս պահին գտնվում եմ Փարաքար խոշորացված համայնքի Արևշատ գյուղի 14/02 ընտրատեղամասում։ Զրուցեցինք հանձնաժողովի նախագահ Ծովինար Պետրոսյանի հետ, որն էլ մանրամասնեց ընտրական պրոցեսի խնդիրների և ընթացքի մասին։ Այստեղ 14/02-ում ունենք բնակչության գրանցումը 1334, մասնակցության թիվը 19:00-ի տվյալներով 770 ընտրող ունենք։ Ոչ մի խոչընդոտ չի գրանցվել, ոչ մի արձանագրություն չկա այս պահի դրությամբ։ Ուղղակի երբեմն գալիս են այնպիսի մարդիկ, որ չեն կարողանում միայն օգտվել, իրենք միայնակ գնալ քվեարկել, մոտենում են մեզ, գրանցամատյանում գրանցում ենք օգնողի անուն ազգանունները, որը մեկ անգամ իրավունք ունի օգնել, գրանցում ենք և նա մոտենում է, ուրիշ ոչ մի խնդիր չունենք։